Դե գիշերվանից կանգնած եմ, առավոտվա ժամը 5-ից, ու անասան էլ չի լինում բարձրանալ, ոչ մի ցեպերը գցել ենք, էլ այդ ցեպերով էլ չի բարձրանում մեքենան։ Անասան է։ Երևանից պետք է գամ, հիմա Ստեփանավանից բարձեմ ու գնանք Կրասնոդար։ Հենց էս մնացել ենք, էլ ճանապարհ։ Մենակ ես չեմ, բոլոր մեքենաներն էլ սենց սաղ շարվել են, կանգնել են, սպասում ենք, երբ որ ասել ենք էլ ճամփեն բաց կլինի ճանապարհը, կմաքրվի, թե ինչ կարվի, գոնե կարողանանք դուրս գանք, էլի։ Էս բան լաբիրինթից դուրս գանք բոլորս, էլի։ Այ դուք ասացիք Ստեփանավանն էլ Ապարանն էլ Ապարանն էլ ա փակ, Ապարան դե գիշերով դե սառը վաղ կարում ես էթաս, իսկ էս թաս ձանվաղ չի բանանում, սլցնում ա էլի, չի տանում մեքենան։ Իսկ որտեղից գիտեք, որ այնտեղ խնդիր կա, ճանապարհները Որտեղ։ մաքրած չի, որ չեք շարժվում հիմա։ Դե հիմա մեքենաները գնացել են, դե կանգնել են, գային եկավ, ասեց, ընդ լրիվ պռոբկա է վերևը։ Վերևը չեն կարող ոչ մեկ գնան։ Էս լեղկավիկները հազիվ կողից անցնում են մեծ մեքենաների, հիմա եթե ինձ տեղը հելնենք պռոբկա լինի, էդ էլ բան չէ, մարդկանց ճանապարհը լրիվ փակենք, սաղ էլ վռազ են, իրանց գործերով են գնում։ Տուն են էդ թող բարով խերով էդքան սաղ էլ հասնեն իրանց տներն, ինչ ասեմ։ Իսկ որ Ալավերդու էս ճանապարհը, ձորի ճանապարհը փակ ա, ինչ խնդիրներ է առաջացնում վարորդների համար դեպի Ստեփանավանով, ինչքանով ա երկարում, ինչքանով ա դժվարանում։ Դե դժվարանալը, որ սենց ասենք, դե բարձունքներն են հիմնականը, այս բարձունքներն էլ մեզի շատ դժվարություններ են առաջացնում, էլի։ Էդ ա, թե չէ որ բարձունքները չլինեն, ձունն էլ չլինի, լավ կլինի մի քիչ։ Բայց դե մենք պետք է հաղթահարենք, էլի, ամեն ինչը, մեր հայ ազգը միշտ էլ հաղթահարող ա եղել, էլի, չենք թողա, որ սաղս էլ մենք եթանք բարով խերով տուն հասնենք, ով ա ուզում, որ փողոցները մնա կամ որևէ մի խնդիր դժվարության առաջացնի։ Դե էս էլ մարդու համար ա, մենք էլ պետք է Հա, գիտեմ, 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 էդ ա, էլի, որ ճանապարհ չկա, սաղ մենա, սաղ եկան տամոժնիկներով, բանով չեն թողում էդ հաս։ Ասում են, սպասեք, մինչև ճանապարհը բացեն։ Շատ դժվար ա ճանապարհները։ Ասելու չի, պրոստը դե պիտի տենան, որ համոզվեն, էլի, իմանան։ Լավ ա, էս գային լստե, որ մանագա ֆորումա, էդում գալիս ա, գային էլ հագին օգուտ ա տալ, էլի, որ ոչ պռոբկա ա ալնում, ոչ իրար խանգարում են։ Լավ ա, էլի, այդ կողմից սաղս էլ, որ անշառ անփորձանք ալնենք, էլի։ Խոչընդոտների չհանդիպենք, բան չանենք, էլի։ Աստված բոլորիս առողջություն։ Ասատրյան Սոսո։ Այ դուք որտեղից եք գալիս։ Ես գալիս եմ Վրաստանից։ Ինչպիսին են ճանապարհները։ Դե ճանապարհները տեղ կա լավ ա, տեղ կա վատ ա։ Ու ընդհանուր ձուն ա էլի գալիս, ձուն ա նստած։ Ստեփանավանով ինչքանով ա վարորդների աշխատանքը դժվարացնում։ Այդ ձորով ինձ թվում ավելի հարմար, ավելի մատչելի էր, չէ՞։ Դե ձորով բայց ճանապարհ չկար, ճանապարհ չկար, սենց լավ ա։ Եթե ձորով ճանապարհ լավ լինի, իհարկե ձորով լավ ա։ Ինչ եք մտածում, այս պռոբկաները ինչքան կտևի, ինչքանով մեր վարորդների համար դժվարություն է։ Դե ընդհանրապես պռոբկաներն առաջացնում են այս մեծ մեքենաները, օրինակ այն վերևը մի հատ կամաց կանգնել ա, մեկն էլ ուզացել ա կողքով անցնի ու բուքսավատել տենց էլ պռոբկա առաջացնում։ Ինչ խնդիրներ են ունենում մեր վարորդները։ Ճանապարհները նեղասարքած, լայնությունը չի բավարարում նույնիսկ լյոգկավոյ մեքենաների անցնելու համար, մեկը մյուսի ստրեշնոյի հետ անցնելուց, ուր մնաց էս ֆուրերի անցնելուն չի բավարարի։ Նա հետո մաքրման աշխատանքները պիտի նորմալ կարգավորվի, որ կարողանան մարդիկ էս ձյան օրերը կարողանան անցնեն։